Այսինքն զենքի մատակարարման խնդիր է եղել պատերազմի օրերին։ Իհարկե եղել, այդ բոլորը գիտեն, ով չգիտի որ։ Դե եթե պետության ղեկավարը որոշել էր պետություն ծախի, հայրենիք ծախի, բա ինչ պիտի լիներ։ Տալու էին, որ կռվեին, անվախ տղեկ են եղել։ Ու այդ առաջի պատերազմը չի եղել։ Սաղ էլ ճանաչում են թուրքը ով ա, հետո ինչ որ զինված էին, հետո ինչ որ կողքը Պակիստան ու Թուրքիա կար։ Միևնույնն ա, չկարացան կռվեին նրանք։ Տղեկին դավաճանեցին, այ մեծացրին, դավաճանության արդյունքն էր։ Ես ուրիշ բան չեմ տեսնում։ Ու այսօր ի՞նչ ա, չենք նկատում Ալիևը ոնց ա վախենում, ինչից ա վախենում։ Էս հզոր տղեկից ա վախենում, էլի ունենք հզոր տղեկ։ Չեն պրծնի, հայ ազգը չի պրծնի։ Մենակ երազում եմ, որ ունենանք նորմալ ղեկավարություն, որ չվախենա, Ալիևի հատատաներից չվախենա։